Բարև ձեզ, եթերում թափանցիկ զրույցնա, այսօր զրուցելու ենք դատական համակարգի խնդիրների մասին եւ այսօր իմ հյուրն է իրավաբանական գիտությունների թեկնածու Պարքև Օհանյանը։ Բարև ձեզ, պարոն Օհանյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ու սկսենք ռեգրեսիվ հայցից, որի մասին դուք ընդամենը մի քանի օր առաջ խոսել եք լրատվամիջոցներից մեկի հետ եւ առաջարկել եք, որ դատական համակարգը, եթե օգտագործի ռեգրեսիվ հայցը, ապա դատավորները շատ ավելի ողջամիտ եւ ավելի իրավական վճիռներ կկայացնեն իրենց պրակտիկայում։ Իսկ ձեզ քննադատողները կարծում են, որ այդ կերպ ավելի կկաշկանդվի դատավորի ազատությունը։ Դատավորների անկախությունը կաշկանդված է հենց իշխանությունների կողմից, գործադիրի, ցավոք։ Մյուս կողմից, ավելի կոնկրետ հարցին, դա ես չեմ ասում, դա ասում է օրենքը։ Հետադարձ պահանջի իրավունքը, ռեգրեսի իրավունքը, դա պետք է դիտարկել վնասի հատուցման ինստիտուտի համատեքստում եւ կիրառել հետաքննության, նախաքննության, դատախազության, մարմինների եւ դատարանի պաշտոնատար անձանց ուրեմն պատճառած վնասը հատուցած Հայաստանի Հանրապետությունը իրավունք ունի հետադարձ ռեգրեսի պահանջ ներկայացնել այդ անձանց նկատմամբ։ Ենթադրենք Հայաստանում սկսի գործել ռեգրեսիվ հայցը, ինչ տեղի կունենա պրակտիկայում, բացի այն, որ իհարկե բյուջեից վճարված գումարները կվերադարձվեն բյուջեին, այսինքն հարկատուն վճարում է այն դատավորների փոխարեն, ովքեր կատարում են որոշակի պատվերներ կամ սխալ վճիռեն, եւ արդյունքում պետությունը, այսինքն հարկատուն վճարում է պաշտոնյայի կատարած սխալի համար, բացի դա ուրիշ ինչ տեղի կունենա։ Արդարադատություն կսկսվի իրականացվել։ Դատավորներ, պաշտոնատար անձինք, ինչ միայն դատավորներ, ավելի արդարամիտ կդառնան եւ պարտավորված կլինեն արդար լինել։ Պետությունը, ի դեմս իր տարբեր քաղաքապետարանի, կառավարության, մյուս, էլ այդ վախը չի ունենա դատավորներին, էլ եթե կամենա ասի մի վախեցեք, որովհետեւ ինքը որ իմանա պետությունը, որ իմանա, թե պետք է որ իմանա, էլի, պետք է որ իմանա, այսինքն օրենքը կա, բայց չի կիրառվում։ Ինքը որ գիտակցի պետությունը, գիտակցի, որ այս ինստիտուտը հրաշալի ինստիտուտ է, եւ որ դատավորներ ջան, հարգելիներս, մի վախեցեք, երբ որ իմ դեմ հայց են ներկայացնում, մի վախեցեք, համարցեք, նայեք, միայն արդարաբար, ինչպես կասեր Պալագանովը, վճիռ կայացրեք, պետությունը մեղավոր է, կայացրեք, պետությունը չի դուժի։ Հարկատուն, ինչպես իրավացիորեն նշեցիք մենք բոլորս, չի դուժի, ես կստանամ այդ պաշտոնատար անձից։ Պաշտոնատար անձը, իհարկե, եթե սենց միակողմանի նայենք, իբր քիչ են ծեծված այդ դատավորները, իբր քիչ է ճնշումը գործադիրի, նախագահականի, ես նկատի ունեմ, գործադիր ասում են շատերին թվում է դա կառավարությունն է, նախարարն արդարադատության, չէ, արդարադատության նախարարը համարյա լծակներ չունի դատարանի վրա, բացի կարգապահական վարույթարուցելու։ Այսինքն հիմնական ճնշումը գալիս է նախագահականից։ Դատախազությունը, դատախազությունն էլ է, չէ՞, գործադիր մարմին։ Թեև ըստ սահմանադրության աղավաղված է, դատախազությունը մցված է դատական իշխանության բաժնի գլխից գնցած մեջ, ու եթե փորձենք դատախազությունը ըստ այդմ դարձնել դատական իշխանության մաս, այսինքն ասենք ինչ որ մի օժանդակ մաս, ցավոք հակառակն է, ախար գոնե տենց լիներ, չէ, հակառակն է, դատարանն է դատախազության ինչ որ մի հատ մաս, այսինքն դատախազությունը, նու քրեական գործերով եւ գիտեք որոշ դեպքերում քաղաքացիական, այսինքն դատախազությունը ուղարկեց մեղադրական եզրակացությամբ գործը, գիտեք բացառիկ դեպքեր, այն էլ չեմ ուզում մտնել այդ խոհանոցը, որ դատարանը համարձակվի դատախազության կարծիքին կտրուկ հակառակ որոշում կայացնել։ Այսինքն կներեք, ուրեմն նախ սահմանադրությունն էլ է դառնում օպտիկ արկավորվի։ Դատախազությունը նախ պիտի իր տեղը իմանա։ Որտեղ է դատախազությունը։ Դատական իշխանության կազմի մեջ դե յուրը, այսինքն նախ սահմանադրության, դե ֆակտո կառավարության մեջ մասնակցում է կառավարության նիստերին, չէ՞, այսինքն գործադիր իշխանության մաս է կազմում։ Միայն առումով ուժային կառույց է դիտարկվում պետության ձեռքին, նրա միջոցով այդ նույն դատավորի նկատմամբ կարող է քրեական հետապնդում իրականացվել, եւ որը վախի մեջ է պահում այդ դատավորին, եւ այդ դատավորը ո՞ս կարա դատախազի ասածը չանի, միջնորդած, ասենք թե։ Այսինքն դատավորները Հայաստանում բավական ծանր կացության մեջ են, եթե նույնիսկ
regresiv haitsnel chi irakanatsvi kam yete nuynis irakanatsvi regresiv haik miev nuyna datavor ir glkhin uni voroshaki bats iharke chnshuma metse datavorne tevits nakhagakanits datakhaustune ink'e et hamakark'e այսինքն վճռաբեկը, որի նախագահ նաև արդարադատության խորհրդի նախագահն է, հիմա էլ ասում են ինչ որ բան են ստեղծել ներքին զոնալների ինստիտուտ, որոնք ըստեյության հսկում են, այսինքն դատավորները ինքնուրույն չեն, նաև այդ առումով զեկուցեն, թե այս գործով գիտեք, ուզում եմ ազատազրկման հետ չկապված պատիժ տամ, ու ոչ մի բան չկասկածեք, եկել եմ զեկուցեմ, ես ժողովրդված չեմ, բան չեմ, դա հայտարարություն է, էլի, ամոթ է։ Մյուս կողմից էլ գիտեք ինչ, մյուս կողմից էլ ես չգիտեմ, չէի ուզենա հավատալ դրան, բայց գուցե դրա առիթն էլ տվել են այդ նույն դատավորները, այնքան անկարգ ասեմ, էլի, այնքան սխալ, լավ, վճիռներին կայացրել, որ որոշվել է ավելի լավ է սենց մի քիչ անկախությունը վերցնենք, սենց ինչ որ դիրեկտորատ կազմենք, այսինքն հաշվետու դարձնենք, քան ով ինչ ուզի անի, անունը դնի, որ ինքը ըստ օրենքի անկախ է ենթարկվում միայն օրենքի, բայց արդյունքում խայտառակ վճիռներ, միջև հաստմա վճռաբեկ, արդեն խայտառակ են։ Բացի դա, ինչու՞ չէ, հսկենք, բայց հսկենք օրենքով սարմամած կարգով։ Այո, թող սխալվի, մարդը սխալական է, քահանաներն են սխալվում, չէ՞, այսինքն Աստու ծառաներն են սխալվում մեղ գործում։ Բա մարդը հասարակ չի սխալվի։ Դրա համար էլ դու վճռաբեկ ես, կուղ ես, եթե շատ կոպիտ ես սխալը, որ ասում օրենքը բաժի։ Կարող ենք ձեր ասացից պնդել, որ Հայաստանում դատական համակարգում տեղի ունեցած բաց թողումները եւ խնդիրները, որոնք այսօր առկա են մեր դատական համակարգում դատավորների մոտ արդարադատության բնագավառում, թաք արմատները թաքնված են քաղաքականության մեջ, քաղաքական կամքի բացակայության մեջ եւ չնայած սահմանադրությամբ դատարանը դատական համակարգը համարվում է առանձին օղակ անջատ գործադիրից, այնուամենայնիվ այսօր ինքը գործադիրի կցորդ է եւ մինչեւ չանջատվի գործադիրից, որևէ հայցի կիրառում ռեգրեսիվ հայց լինի, կարգապահական դուժեր լինեն կամ օրենսդրական փոփոխություններ տեղի չունենա բարեփոխումներ դատական համակարգում։ Առանց իշխանությունների ցանկության ոչ մի երկրում, ոչ մի դատարան չի կարող լինել արդար, դա իհարկե գալիս է շատ վերևից, հենց ինչու՞ չէ նախագահից։ Բայց այստեղ մի կողմից էլ բավական լուրջ խնդիրներ կան, լուրջ հարցեր սա պատասխանելու համար, ու եթե շատ հերվից ես չգիտեմ մեր ժամանակ ասենք անգ, ես արագ ուղակի կասեի, որ առաջին հերթին ըստիս լուրջ կոնցեպտուալ, լուրջ ինստիտուցիոնալ փոփոխություններ են պետք։ Տարբեր հիմա հայեցակարգեր են մշակվում, ես հեգնում եմ, թեև չեմ սիրում հեգնել, հեգնում եմ, ասում եմ, հերիքա, ծյունինգ անեք օրենքները, էլի, հերիքա, քարքարյական դատավարության օրենսգիրքը այնքան ծյունինգ են արել, ես չգիտեմ, ասենք ջորինգ, ծյունինգ են արել 06 են դարձրել, կներեք մի քիչ, եթե նատուրալիստական է հնչում իմ համեմատությունը, տգեղ հնչում, դարավ 06, այդ 06-ին էլ ասենք նիվայի շթեր կպցրել, ինչ ուզում ես արա, դա նիվա չի դառնա, առավել եւս ամենագնաց չի դառնա, չէ՞, չկան կարելի է դա ծյունինգ անել այդ օրենքը, պետք է լուրջ, նայել եղբայր, մի 100 տարի առաջ են եվրոպական լուրջ երկրներ կան, որ ուղղակի գիտեք հասարակ բան ձեզ ասեմ, նախաքննություն չկա լուրջ երկրներում, դա ավելորդ մարմին է, փուլ է, սենց ասենք, մարմինին հելը չկպնենք նեղանանի մենք երկնիչները, նախաքննությունը չպտի լինի, որտև նախաքննություն ու հետաքննություն դա նույն ինքը նախնական քննությունն է, որը խորհրդային տարիներից ուրեմն ներմուծված ցած մի հատ մնացորդային երևույթա, ու մենք չգիտեմ ինչ չենք ուզում հրաժարվենք, հավանաբար որովհետև Ռուսաստանն էլ դեռ չի հրաժարվել, էլի չգիտեմ ինչի, իսկ նախաքննական մարմինը գիտեք ինչ է, դա անօրինական արդարադատություն իրականացնող մարմին է, ինչի անօրինական, որովհետև փաստորեն արդարադատությունը իրականացնում, այսինքն կալանավորում, բան, եւ ոչ հրապարակային, որը էլի օրենքի կոնվենցիայի խախտումը, այսինքն կաբինետում վկաներին դնում, հարցաքննում են, ինչ ցուցմունք ուզում վերցնում են, դա ուղարկում են դատարանը, նայում ենք Մարգարովանյանի գործը, ինչ որ ցուցմունքներ սարքվել է, այտենց չեմ ուզում կոպիտ ասեմ, էլի այն վկան եկել է ոստիկանության, լսիմ բան ասում է, դե ընդե ինձ ուղղորդեցին, չեմ անում ինչ, բայց դե հիմի ոչ կարան նրանց տենց կպնի, կհանեն իրան գործից, ոչ էլ կարում է խղճին դեմ մեղան, չի ու ասի, հասկանում եք, այդ մեկ երկրորդ պետությունը
որ դրան հասավ, պետք է կառավարման համակարգը ըստիս։ Գիտեմ, օրինակ դաշնակցությունն էլ այդ կարծիքին, դու չեմ սխալվում, հակում էլ այդ կարծիքը կա, պետք է դարձվի պարլամենտական։ Մենք նախագահական պետություն ենք, եւ պետք է կապիկություն անենք, ասենք, կիսա նախագահ, ի՞նչն է կիսա, կիսան որն է, եթե մի բան կիսա է, կամ ESCOM-ը, կամ ENCOM-ը, կիսա չի լինում։ Մենք նախագահական պետություն ենք, փաստորեն, որը սխալ է։ Պիտի լինի պարլամենտական։ Դատավորներին լավ կլինի նշանակի հենց պարլամենտի, ինչու՞ չէ։ Այո, կողմնակից են, որ լինի համամասնական, թեև կան փաստարկներ, որ շատ դրամաբանական են հնչում մեծամասնականի օգտին։ Բայց ուղղակի դրա ժամանակը չի թե չէ, շատ լավ կհիմնավորեի, թե ինչու պետք է լինի համամասնական։ Պարոն Օհանյան, այնուամենայնիվ վերադառնանք նախաքննական մարմնի ակտուալությանը, որքանով ակտուալ է նախաքննական մարմինը։ Հա, հետաքրքրեց, այդ մնցուր մեր թեման չէ։ Հետաքրքրեց, որովհետև դրանով պայմանավորված են, որքան հասկացա հիմնական անարդարացի գործերը իրականացվում են նախաքննական մարմնում, հետո նոր գնում են դատարան, այսինքն դատական բարեփոխումների համար անհրաժեշտ է, որպեսզի վերանա նախաքննական մարմինը։ Իրավական բարեփոխումների, կամ դատա իրավական։ Ինստիտուցիոնալ բարեփոխումներ, ասելով դա նկատի ունեիք, երբ որ ձեր խոսքից։ Այո, նաև, նաև։ Չէ, սկսենք, եթե այսպես վերևից սկսենք սահմանադրությունից։ Ուրեմն, այո, տենց իրար հետ միաժամանակ նախաքնությունը եթե վերանա, ուրեմն սահմանությունը փոփոխություն պիտի մտցվի, դատախազության գործառույթները պետք է վերանայվեն։ Նախաքնությունը, այո, ավելորդ էտապ է, փուլ է քրեական հետապնդման։ Հասկանում եք, լուրջ երկրներ եկեք նայենք, երևի նաև մեր աչքին ոչ լուրջ, ասիական, չկա տենց բան։ Հետաքննություն, այո, այսինքն ոստիկանություն, դեպքի դեպքա տեղ ունեցեք, այս դեպքի վայրբան հավաքեց անհրաժեշտ նյութերը, փաստերը, ուղարկեց դատարան, դատարանում տեղի է ունենում հրապարակային, այսինքն բոլորի աչքի առաջ, ու եւ հուսամարդար ու անկախ քննություն։ Իսկ մեր դեպքում այդ ոչ հրապարակային քննություն ամիսներ շարունակ, որի ընթացքում անձին ազատությունից զրկում են։ Թեև օրենքն ասում է, որ կալանավորումը բացառիկ խափանմիջոց է, բայց կիրառվում է որպես կանոն։ Թեև օրենքն ասում է, որ խափանմիջոցը իր մեջ չպետք է պարունակի պատժի տարեր, բառացի եմ ասում օրենսգրքից, կալանավորումը ու խափանմիջոցը ընդհանրապես իր մեջ չպետք է պարունակի պատժի տարեր, բայց որպես պատիժ են ազատությունից զրկումում համարակա, դու սենց բան ես արել, քեզ պետք է կալանավորենք։ Բա ուր մնաց անմեղության կանխավարկածը։ Եվ ինչու պետք է քննիչը, մի քննիչ, որը կարող է շատ լավ տղա, շատ խելացի, շատ բան չունի, բայց դատավոր չի, նա իրանք չունի արդարադատություն իրականացնի, նա որոշում է, որ ու գիտեք, ամենահասարակ որոշումներում չեն գրում, հիմքեր են ձեռք բերվել, որ այսինչ կասկածվում է, այսինչ բանում կամ եւ այլն։ Պարզեցի, այսինչ, այսինչը սենց բան արե, ուստի որոշեցի կալանավորել, ինչնորդել դատարանին, կալանավորել դատարանն էլ 99% դեպքերում չի մերժում էլի, որտեվ գիտի մերժի էլ կգնա վերակնի, հետևողական դատախազությունը, չգիտեմ, անձնական թշնամանք, բան եւ այլն, չեն ուզում։ Դատախազությունը թողներեն ինձ, ես դատախազության ծնունդ եմ, շատ հարգում եմ բոլորին, շատ-շատերին, բոլորին գուցե հնարավոր չի։ Ուրեմն դատախազության ամբիցիաները պետք է նվազեցվի։ Եվ դա օրենքով ոչ թե մարդկանց իհարկե անձնական ինչու։ Եվ դա պետք է արվի օրենքով, իրավասությունները եւ մի խոսքով շատ-շատ անելիքներ կա այս հարցում։ 2008 թվականին, երբ Սերժ Սարգսյանը դարձավ նախագահ, առաջի հայտարարություններից մեկն էլ այն էր, որ նախատեսվում են բարեփոխումներ դատական համակարգում։ Նախագահությունից անցել է 3 տարի, այսօր դուք որպես իրավաբանական գիտությունների թեկնածու եւ արդեն դատավորի փորձ ունեցող անձ կարող եք նշել կամ տեսնում եք այն բարեփոխումները, որոնք այս 3-4 տարվա ընթացքում իրականացվել են դատական համակարգում։ Սա որպես վերջի հարց։ 99 թվականին, երբ այս գլոբալ այդ բարեփոխումները եղան, որպես քրքերը փոխվեցին, մենք էլ նշանակվեցինք, ես էլ այդ սերունդն էի, մեծ ցած հոսքով դատավորներ, շատ ավելի լավ էր։ Նոր օրենքներ, դատավորները զգաստ աշխատում էին կիրառեն, վախ կար, վախ են, խելամիտ վախ։ Հասկանում եք, վախ չասենք, երկյուղ սենց ասենք, հա, ինչ որտեղ սենց հարու բան։ Բայց հետո քիչ-քիչ կյանքը, դառը, իրական գործնական կյանքը ցույց տվեց, որ
Իզուրել վախենում ես։ Դու հնազանդ եղի, ինչ ասում են արա, ու ինչ ուզում ես արա։ Եվ քիչ-քիչ-քիչ-քիչ հետ մղվեց արդարամտության, հավատը, արդարության նկատմամբ եւ այլն եւ այլն, եւ դատարանը դարձավ հիմնարկ։ Ինչ անկախություն, ինչ հասկանում եք, ու հացի խնդիր ընդամենը, գործի եմ գնում ես, ես գնում եմ գործի, ես ապրում եմ նաև զորավոր եկեղեցու Բաքու, մի նոր քահանայում ես մոտ եկել, մի օր զրույց եղավ, ասի, Աստված, ասեց նշանակվել եմ, ասի, դա Աստված, դու գործի չգաս, էլի, եկեղեցու չգաս գործի, չգաս որպես բիզնես, այլ ծառայես Աստծուն, դատավորն էլ պիտի ծառայի օրենքին։ Ինչու՞ չէ նաև Աստծուն, որտեղ արդարությունը Աստծուց է գալիս առաջին հերթին, հասկանում եք։ Բայց դատավորները ցավոք, ես չեմ մեղադրում, տուն են պահում, ինչպես բոլորս, հա՞, մեղադրելու բան էլ չի, չէ՞ բոլորն էլ ուզում են տուն պահել, բոլորն էլ ուզում են իրանց երեխաները լավ դպրոց գնան, լավ բուհ ավարտեն, գումար ունենան, վճարեն եւ այլն, ու դառնում են արդեն իրանք հիմնարկի աշխատող, դատարանի նախագահները տնօրեններ, հասկանում եք, անգամ օրենքով, օրենքում դատարանի նախագահը իրավունք ունի քարքապական տուժի ենթարկի դատավորին, դա էլ աբսուրդ։ Դատարանի նախագահն ուրա դիրեկտորը, ինչա որ տուժի ենթարկի, ինչի ես ինչ են սեկե գործի, իմ ժամանակ էլ շատ էր արձարծվում այդ հարցը, ես ուղղակի ծիծաղում էի, դատարանի նախագահան խիստ բարկանում էր, տարիքը արգելով շատ բան չի ասում, բայց ասում էի, ասում էի արգելի, պարոն, այսինչա, դատավորի կարգապահությունը պիտի կայանա նիստերին չուշանալու մեջ։ Նիստերը ժամանակին իրականացնելու մեջ, նիստերի ընթացքում իրեն էթիկայի կանոնները պահելու մեջ, արդարամտության մեջ, ոչ թե իննին ինչի՞ չես ասել, իննին ինչ չունեմ, կամ ինչ անեմ, կարող է դա մի քիչ տարօրինակ թվա, բայց այդպես է, եւ ես ձեզ ասեմ, արտասահմանում այդպես է, ես դատավորներ եմ տեսել աշխատանքային օրերին, իրենց տանը հարցնում եմ, բա դու ինչ ես տանը, ասում եմ, գործ չունեմ, չեմ գնացել, ինչ չունեմ, ես իմ տանն եմ աշխատում, վճռի վրա եմ աշխատում։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, դատական համակարգի խնդիրները բազմաշերտ են եւ բավական շատ են, մենք բարբերաբար կանդրադառնանք այդ խնդիրների լուսաբանմանը, փորձելով գոնե փոքրինչ չափով նպաստել դատական համակարգի բարեփոխումներին։ Շնորհակալություն, հրավերանք։ Աստված որ ինչ-որ չափով օգտակար լինենք իրավասում անձանց եւ չարություն չտեսնենք խոսքերից մեջ։ Շնորհակալություն, իսկ ես հիշեցնեմ, որ ես զրուցում եմ իրավաբանական գիտությունների թեկնածու Պարքև Օհանյանի հետ։